Տես, փորձենք աշխատենք լինենք օբյեկտիվ։ Այստեղ երկու-երեք հատ կասկած կարա լինի։ Ռուսաստանի պետական պաշտոնյաներն են իրականացրել այս ամենը, ISIS-ն է իրականացրել, ու ասենք երկուսը իրար հետ խառ էլի, ես դրա մասին էլ կխոսամ։ Հիմա որ նայում ես, չէ՞, լիքը կետեր կան, որ թե առաջինն են, ասենք առաջինն են հաստատում, թե երկրորդն են հաստատում, հասկանում ես? Այո։ Բայց երբ որ Crocus City-ում տեղի ունեցավ տերակտը, ես մտա լայվ, մարդիկ երևի կհիշեն, առաջինը ինչ էի արել ես, մտա Մարգարիտա Սիմոնյանի էջը, հետևում էի նրա էջին, հաշվի առնելով այն, որ սկզբնական ժամանակ մոտը պանիկա էր, չգիտեր ինչ ասի, մի 10-15 րոպեվա մեջ 3-4 հատ տարբեր վարկած գրած, էլ ուգիլ, այդ իգիլը ուկրաինական այդ բանը էլի հետքը նկատի ուներ, էդի վերջում եղավ, իգիլնա, էսա, էնա, չեչենները չասեց, կներես, մի խոսքով տարբեր վարկածներ զգացվեց, որ սրանք պատրաստ չեն, իմ կարծիքը սա է, չէ, սխալ ես հասկացել, Վլադ ջան, Անժելա Սարգսյանի նախկին բոյֆրենդ, երևի ինքնա, չգիտեմ, բայց հիմիկվանը Կարեն Արայանը, ինչ է, հետի կապ չունի դրա այդ, ասացս որնա, եթե Ռուսաստանը ներսին այդ ՖՍԲ-ն իրականացրած լիներ, չէ, ապա գոնե մետաձիճկեքը ժամանակին հասցված կլներ պրոպագանդիստների մոտ, որ իմանային ինչ ասեին, այդքան էլ բան չեմ, որտեվ ես ես վերջերս մի հատ վիդեո նայեցի, լսում ա, լավ ժողովուրդ ջան, բարձր խոսամ, լավ, երեք մի հատ վիդեո է ուղարկեցին ինձ, հենց մեջից, այդ Կրոկուսի զալից, ուրեմն մի 7-8 հոգի մարդ, ոնց վրիքներից երևում ա, որ կագեբեշնիկ են, ուրեմն սա նույն շորերով, սև շալվար, սև շալվարով, մուկ կապույտ վերխով, երկար թևերով, բան են անում ձեռներով, ուղություն են ցույց տալի, դռները փակեք ժողովուրդ, էս արեք ժողովուրդ, գնացեք այնտեղ, տարբեր մարդկանց ցույց տալի մի քանի հոգի, սա նույն ձևի հակնված, ժողովուրդը այնտեղ խառնված մարդավարը, իրանք սենց նստած նայում են, էս կոմ են կոմ, ու դրանք ռուս են, ոչ, չէ, նայի, սենց ասեմ քեզ, էտի սենց ՖՍԲ-ի ներսում, սենց մի հատ բան կա, կոչվում է Ցենտր Է, լսել ես երևի, Էշնիկ են ասում դրանց, սրանք նա ինչ են անում, սրանք միտինգների բանի ժամանակ էլ գնում են, հակնվում են հասարակ, բայց միաննման ձևով, որպիսի միտինգի մեջ իրանք իրար ճանաչեն, հիմա շատ հնարավոր է, որ ասենք թե 6000 հոգի մարդ ա եղել վերջի վերջո, գնացել էին ուղակի, երբ որ տեղի ունեցավ, ուղակի իրանք իրանց արդեն ճանաչեցին, ու կարծին ասնում են, դռները փակեք, որ չգան վերև, ամֆիթատրում չշարունակեն սպանդը, եւ այլն, հասկանում ես? Այո։ Էդի հնարավոր է, որ լինի ասենք, բայց տես, ստեղ գիտես որն է իմ համար ամենահետաքրքիրը, ուրեմն տերակտը շատ պրոֆեսիոնալ ձևով կազմակերպվեց, բայց փախուստը լրիվ անտրամաբանական ու հիմարություն, այստեղ ինձ մոտ շատ հարցերը առաջացնում, հասկանում ես, հետո նայ, եթե ռուսները իրականացնեին, չէ, կտանեին դրանց ուղիղ ռուս-ուկրաինական սահմանի վրա, այլ ոչ թե ռուս-բելարուսական սահմանի վրա, որ հիմա իշքան փորձում է պրոպագանդան, սա Ուկրաինայի ջեբը գցի, չի ստացվում մոտը, ասում են ընկեր ջան, այնտեղից մինչև Բելարուսի սահմանը 25 կիլոմետր էր, մինչև Ուկրաինայի սահմանը 100 քանի կիլոմետր էր, հասկանում ես ինչ եմ ասում, դրա համար եմ ասում, ես ասենք համոզված եմ, որ սա
իրանք չեն կազմակերպել, բայց միևնույն է, մեղավորությունը ամբողջ պատասխանատվությունը իրանց վրա է անկնում։ Իրանց կոնկրետ ինֆորմացիա են տվել։ Փոխանակ զբաղվեին կանխարգելմամբ եւ այլն, ինչով են զբաղվել այս ապուշները։ Հելելեն բա это гибридная война против России, это не знаю, չգիտեմ, ինֆորմացիոնная բան, այսաններն սուտա, նենց են անում ժողովրդի մեջ վախ տարածեն, դե գնացեք, հա։ Է հիմա էլի դա միջայլոց զգուշացնում են էլի այդ նույն արևմտյան ուժերը, հատկապես Պիցերում բնակվող իրենց քաղաքացիները։ Մի հատ շատ կարևոր բան ասեմ, Լեոն ջան, միջայլոց։ Այո։ Տերորիստները գիտես ինչով են զինված եղել։ Սուսան Հակոբյան, նորից ասեցի, մենք գիտենք ինչից են խոսում, արդեն զզվացրեցիք։ Գիտես ինչով են զինված եղել տերորիստները։ Ինչով։ Դանակով տեսա, դանակով բանա։ Դանակի կոկող, որ ձեռները ԱԿ 74-ն էր, այս մարա ուշադրություն չի դարձնի։ Որովհետև աշխարհում մեկ լիք տարածված է AK-12 տիպի ավտոմատներ, որոնք արտադրությունը սկսվել է 2018 թվականից, հասկանում ես, շատ քիչ է ռուսական բանակում։ Միակ ստորաբաժանումը, որ ամբողջությամբ այդ ավտոմատով է զինված եղել, գիտես ովքեր են եղել։ Ովքեր են։ Վագներականները։ Ես իհարկե չեմ ուզում ստեղ ասել, որ Վագներն է կազմակերպել այս ամեն ինչը։ Ես ուրիշ կարծիք ունեմ։ Բայց ասած այնա, որ այս ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով այնքան զենք զինամթերք է մտել Ռուսաստան, որ կրիմինալ այդ իրավիճակը վերահսկողությունից դուրս է գալու, չեն կարալու դեմն առնել։ Ես մինչև հիմա այդ նույն կարծիքին եմ, եղբայր, այս Պուտինի կարծիքը, որ նայում ենք դաժը, սպասի ասեմ, որ նայում ենք ինտերվյուները, ինտերվյուն ո՞րն է, դրանց բռնել են այդ իբր թե անողներ, չնայած համընկնում էր երեսները, հա, այդ վիդեոների, թե դրսում բռնածների, ուրեմն բռնել են, ջնջխել են, բան ասում են, որտեղից եք բան ստացած, ով է ասել այդ գականեք, ասում է մի հատ այդ ինչ են ասում դրանց, հոջայա, մոլայա, դրան էինք հետևում, պրապավետնիկ ասենք, լավ, պրապավետնիկ, հա, պրապավետնիկին էինք բանանում, հետևում Տելեգրամում, հետո իր օգնականը մեր հետ կապնվավ, էլի Տելեգրամով, մենք իրան չենք ճանաչում, մենք բան չենք անում, ոչ մեկին չենք տեսել, մենակ հետները խոսացել ենք ու գրվել ենք, իրանք էլ մեզի մարդը կես միլիոն թե մի միլիոն փող են տվել, որ գնանք այդ բանը անենք։ Հիմա ես չեմ, դու ես Տելեգրամը կարող է FSB-ի ագենտը նստած պրոպավեդնիկի անունից սրանց կուտա տալի, բան անում, փող, հնարավոր է, բայց հնարավոր է դաժե հենց այդ պրոպավեդնիկն էլ FSB-ի ագենտ, գիտես, կրոնական բաներ են, հա, գիտեմ, բայց այստեղ տես մի քանի հատ կարևոր բան կա, էլի։ Ես օրինակ սենց ասեմ, տես ինչ ասեցի, իրականացրեցին այդ տերակտը փայլուն կազմակերպված ձևով, փախուստը ապուշություն էր, չէ՞, մեր աշկիներևում։ Հիմա արի սենց մի հատ տարբերակ մտածենք, այդ ու որ բռնել են հիմա այդ անխելքները, ուղղակի բան են եղել, էլի, այդ ինչ է, դա պրիկրիտիա, դրանց հավաքել ես, կի կարողա ներսը չեն էլ մտել, կարող ասենք դուրսը կայնացրել են, նա շուխերը են կայնացրել, հասկանում ես, իսկական սպանողները փախել են, այս ապուշներն են բռնվել, հնարավոր է, բայց վիդեոները, որոնք հենց իրանք էին տարածել, այն որ վիզը կադրում է, բան, տեսար այդ վիդեոները, դու էլ էիր տեղադրել Տելեգրամյան ալիքում, կրակում է մարդկանց վրա, այդ դրանց այդ դեմքերը համընկնում է, եղբայր, նույն մարդիկ են, համաձայն եմ, ասեմ ավելին, երկու շաբաթ առաջ դրանցից մի երկու հոգին այդ Crocus City-ում գնացել են կոնցերտի, այնտեղ մի հատ մարդ էր պատահական նկարել էր այդ դրա դեմքը, հասկանում ես, նենց որ էդի եղել է, էդի չի հարցը, բայց այդտեղ կարա երրորդ տարբերակը լինի, որ ու չէ, ասածս այն է, որ Պուտինը չի կազմակերպել, բայց շատ հնարավոր է,
որ ասենք հենց ՀՀՍ-ի ներսում ինչ որ մի հատ ուժ կա, որ ասենք համագործակցելով ISIS-ի հետ փորձում է раскачивать лодку, ոնց որ բունկերային կարլիկն ասում, որպեսի հերնանից ապա ցույց տա տենա ինչ վիճակում է երկիրը հայտնվում։ Դրան համաձայն է։ Են բացառում։ Թե որ ինքնա դրա հետևը կանգնած, թե ինչ որ ՖՍՊ-ն կամ Կրեմլյան մի ուրիշ բաշնյա, հա, այդ արածնի, այդ Լեոն ջան, բայց իսկականի ձևը տահավոր ցածր է, գիտես։ Չգիտեմ, ախպերներ, իմ ձենը լրիվ նորմալ է ցույց տա։ Սլավա, մոտիկացրու միկրոֆոնը։ Կարող է հերոյ է դրա համար։ Կարող է։ Այս մոմենտ կա, միած այս մոմենտ էլ կա։ Երկու շաբաթ առաջ հիմա վիդեոները մարդիկ քցում են, ուղիղ երկու շաբաթ առաջ terror act-ի տրեներովկա են անցկացրել այդ նույն կրոկուսում, իբր terroristները հարցակվում են ժողովրդին, ոնց պետքա դուրս բերենք։ Էդի ոնց ասենք, ախպեր, երկու շաբաթ առաջ տրեներովկա են, տենց տեղերում օքեյ, տրեներովկա բան անում են, բայց որ էդի տենց շատ նկար էին, հիմա սա լցել են ինտերնետ։ Դաժե այդ երեխեք բանը, ով այդտեղ մասնակցել այդ մասովկեքի։ Չէ, այդ քո ասածը տեսել եմ, դա կրոկուսը չի, բայց կամ կրոկուսի ուրիշ զալն է եղել, ոչ այդ զալը, որ ապուշուսյունները ապնեն այդ փաստը։ Բայց ստեղտես կարևորն է սա։ Պուտինանք հիմա ամեն ինչ անում է, որպեսզի այս տերակտը գցեն Ուկրաինայի ջեբը։ Պատրուշևնա խոսում, Բորտնիկովնա խոսում, այնպես абսուրդ են ասում, որ իրան ժողովուրդը նույնիսկ չի հավատում դրան, հասկանում ես։ Նույնիսկ այդ պատրիոտ մասը բացառում է ուկրաինական հետքը։ Եթե իրանք լինեին կազմակերպածը, կազմակերպողը, հաստատ կանոին է ձև։ Ասենք Բրյանսկի օբլաստ չէր գնար, Բելգրադսկի օբլաստ կգնար։ Ավելի լավ ձևով կարող են կազմակերպել, համամիտ չես այդպես։ Հնարավոր է, հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է, ես ոչ մի բան 100% չեմ ասում։ Ահա, ահա։ Так, Լեոն ջան, ես հարցերը կլնի էկրանից հանես, որ QR կոդը չծածկի էլի։ Հետո, գիտես ինչ է ուզում ասեմ, Լեոն ջան։ Էս ամեն ինչը, էս տերակտը, չէ՞, ինչ ցույց տվեց Ռուսաստանի այդ ամբողջ թշվառությունը, կաշառակերություն եւ այլն եւ այլն եւ այլն։ Տես, այդ կրոկուսիցիոնայի կրակեցին 4-5 հոգով, մեր կոտ զաժգացելնից մեզ սկսեցին, այդի շփաժար տեղի ունեցավ, չէ՞։ 153 զոհերից 100-ից ավելը խեղդվելով է մեռել այդ ուգարնի գազից, այդ հրդեհից է մեռել, հասկանում ես։ Յո, հա, ու ես ամեն ինչի հետևանքն է, ըստ նորմատիվների պետք է ավարինի դռները լինի, չէ՞, փախուստի եւ այլն, մարդիկ զորով ջարդվելով, վազելով փիրակյաններով իջել են, տեսնում են դռները սվարկարած է։ Էս նույն խնդրեմը եղավ, երբ կուզբասում սս մի հատ բան կար, Զիմնյա Վիշնյա էր կոչվում, երևի լսած կլնես, այնտեղ էլի պաժար եղավ, ու էլի մի քանի օր հետո վիբրներից, Պուտինի վիբրներից հետո եղավ էդի 18 թվին էր, երևի, հա, 18 թվին էր, հա, իմիջալոց Պուտինը ամեն անգամ ընտրվելուց հետո սենց մի բան ելնում է, գիտես, 2000 թվին Կուրսկ նավը վարի գնաց, 2004-ին մանեժը պլոշիձում է, մանեժը վարվեց Կրեմլի մոտ, 2008-ին Աստանկիսկի ցելեբաշնյան վար, մի խոսքով, միշտ սենց բանը լնում է, տես դրա մասին ասում, համ, կարաս փաստել բերես, որ բացառում է, ասենք Պուտինի իրականացրածը կարաս բերես, որ իրանք են արել, կարան մարդիկ կարան ասեն, հիմա իրանք են արել, որ ասենք մոռացվի, այդ Պոլդին против Պուտինա, այդ նոխ Միխոսկով նրա տեղի ունեցած բաները կարելի է դեր ասել, այդ էլ կա, նենց որ ամեն ինչ կարաս ասես, բայց ես այն մտքին եմ, որ բանը էլ է, ինչ է դրանը, որ ասենք իրականացնողները
Եթե նույնիսկ Ռուսաստան իշխանությունները տեղյակ են եղել, իրականացնողները եղել են իսկականից ISIS-ը։ Իմիջայլոց, երեք բանի հետ էր խոսում, Արմենչի Բուխչյանեն, ադրբեջանցի կա, չէ՞, Արիֆ Յունուսը։ Այո։ Էս սրա մասին խոսալուց բանանում, ասում է, իսլամական այդ բաները, ասում է, պրագմատիկ մարդիկ են։ Նրանք ասում է, ֆանատիկ են կրոնական, բայց պրագմատիկ են։ Դու նրանց պետք է բանանես, պատճառը բերես, թե ինչու պետք է Ռուսաստանում իրականացնեին։ Որովհետև այսօր Ռուսաստանը ասում է, իսլամի ճշնամին չի։ Իսլամի ճշնամին այսօր համարվում է Իսրայելը ու իր բոլոր դաշնակիցները։ Ըստ իր լոգիկայի, ISIS-ը պետք է Բաքվում իրականացներ տերակտը, որովհետև Իսրայելի դաշնակիցներ ամենամոտիկներից մեկն է, այլ ոչ Մոսկվայի, բայց արի սենց ասենք, նախ ISIS-ը ունի պատճառ Մոսկվայում այդ տերակտը իրականացնելու համար, որովհետև ISIS-ը որտեղ էր գործում, Իրաքում ու Սիրիայում, չէ՞, այո, կոնկրետ Սիրիայում պրոբլեմներ ունեցել է ռուսների հետ։ Մեկ, երկրորդը, հա, ISIS-ը, ասենք, գիտես, ինչն է պատճառը, խի պետք է աներ սենց բան։ ISIS-ը այսօր կործանված վիճակում է գտնվում, նոր վերակենդանանում է Աֆղանստանում։ Սա իրանց համար ուղղակի շատ լավ ձև է ցույց տալ, որ մենք դեռ կանք։ Հասկանում ես։ Այո, ես թվում է ուզում են միջազգային կոնֆլիկտ սարքեն, որ միգրանտները թողեն գնան, չէ, Մարատ ջան, համաձայն չեմ, սա կբացատրեմ։ Դժվար։ Ռուսաստանը երկիրը չէ, որ նամյոկով բանով միգրանտներին, որ ուզենա միգրանտները գնան, կղրգի, բայց այսօրվա վիճակում Ռուսաստանին ձեռնտու չի, որ միգրանտները գնան, որովհետև իր բնակչության տղամարդկա ձեր աշխատուժը Ուկրաինայում կռվում է, իրանք այսօր պրոբլեմ ունեն աշխատուժի, որը լրացնում են միգրանտները, այսը դրա մասին էլ կխոսանք, անպայման կխոսանք, հիմա որ գնան, իրանք պրոբլեմի առաջ են կանգնելու, հասկանում ես, արի այդ արդաքսի մասին կխոսանք, էլի, հա, կխոսանք, հա, այսի անպայման կխոսանք, ինչ էի ուզում ասել, մի խոսքով, ISIS-ը ուներ պատճառներ ցույց տալու, որ ես եմ, որ ես դեռ կամ, հեծխի ա Ռուսաստանը պարզա, հետո, գիտես ինձ համար որն ա էականը, որ եթե տաուշ եմ ասում, այդ է ժողովուրդ ջան, եկեք թողեք մեկ մեր թեմաներով խոսանք, մի խառնեք, էլի, հետո, այդ Խորասան էր, չէ կոչում, ISIS-K էր կոչվում այդ կազմակերպությունը, Աֆղանստանում գործող, հա, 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 դե ասեց, Յունուսն էլ ասեց, համամիտ չեմ իրա հետ, բայց ինձ համար գիտես ստեղ որն է էականը, նայի, եթե այդ խմբի մեջ լինեին թուրքմեն, կիրգիս, ուզբեկ, ես կասեի, հա, բայց քանի որ այդ իրականացնողները էթնիկ տաջիկներ են, իսկ ով չգիտի, Աֆղանստանում տաջիկները ավելի շատ են բնակչությամբ, Կաստե բուն Տաջիկստանում, սենց մի հատ գասուդարստվ աբրազույշ է, սենց մի հատ խոսկա, չէ, նացիա, մա Տաջիկներն, Տաջիկերենը համարվում է Աֆղանստանի պետական լեզուներից մեկը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, նու հասկանալի է, որ իրականացնողները ոչ թե Աֆղանստանի Տաջիկներ են եղել, այլ ասենք Տաջիկստանի, բայց կուրատորները ասենք, ռուսերեն չեն իմացել, ինչ լեզվով են իրար հետ ասենք շփվել, չէ, Տաջիկեր են, դրա ու մեն բռնեն, տաջիկներին են բռնել։ Շատ խուճուճ պատմություն է էսի։ Է, ես չեմ ասում, սա կարևորն է, ես ասում եմ իմ համար այդ ցուցիչներից մեկն է։ Սա լիքը փուճուճ ցուցիչներ կան, որ ասենք ես այդ ամենը նայելով, ես Իմիջայլոց, երբ որ նայում եմ էֆիրը, առաջիններից մեկը ենթադրեցի, որ սա ռուսական իշխանությունների կողմից իրականացված ակտ է։ Բայց հետագայում ասենք քայլերը, այդ ռուսական այդ բանի ոչ կոորդինացված գործողությունները եւ այլն ցույց տվեց ինձ, որ ասենք հնարավոր է, որ ասենք տենց չլինի, ու հետո ամենակարևորներից մեկը, արի սենց խոսանք, էլի, նայ, եթե Պուտինը ըլներ իրականացնողը, արևմտյան բաները, եթե իմացել են տերակտի մասին, դրա մասին էլ կիմանային ու կհայտնեին, սա իմ համար կարևոր է, բայց եթե
ՖՍԲ-ում ինչ որ մի խմբավորում կազմակերպած աններ, որ Պուտինի դեմը լինի ուղված։ Նրանք չէին ասես մասին, որ չզգուշացնեն ու այն որ ասում ներվերն ուտեն, հասկանում ես, չէ՞ ինչ եմ ասում։ Էդ էլ կա, հնարավոր է, հա։ Բանը։ Անկախ ամեն ինչից ով է իրականացրել, ռուսական պետականությունը ցույց տված, որ ինքը շատ ծանր վիճակի մեջ է գտնվում։ Տես, ինչի sense տեղի ունեցավ։ Եթե մի երկրում հատուկ ծառայությունները, ոչ թե պետական ինչ է, անվտանգությունն են ապահովում, այլ կոնկրետ բունկերային կարլիկի անվտանգություն, հետևանքը sense առնում։ ՖՍԲ-ն փոխանակ զբաղվել իսկական տերորիստներով, ինչ արեց, Նավալնին հայտարարեց տերորիստ, գրացել է Նավալնին բանանում, ինչով է զբաղվել ՖՍԲ-ն վերջի 3-4 տարին, ընդդիմադիրներին հետևելով, անդիմադիրների հեռախոսները լսելով, ինտերնետում նայ թե ով ինչ ա գրել, ինչ ա ռեպոստ արել, ինչ ա լայք դրել, բռնի այդ մարդկանց գլխիներին 5-ից 10 տարի սարքի, հասկանում ես, այ դրա համար էլ սենց եղավ, այն կուլտուրական լիբերալ mass-ի դեմ պայքարում ա պայքարի, իսկ իսկական տերորիստների դեմ անպատրաստ վիճակում գտնվեց, համամիտ ես, համամիտ եմ, Լևոնի գրածը կարծես շատ լավ է գրել, ասում է Տղեկ ջան, Դայշը այդ իգիլը ասում է, մենք ենք կազմակերպել այդ տերորը, Պուտինը ասում է, չէ, դուք չեք, ուկրաինացիներն են կազմակերպել։ Իրոք դից է, իրոք դից է, ճիշտ է, էսի ամեն կերպ փորձում է, գիտես ինչ անի, սրանից փորձում է մաքսիմալ օգուտ քաղի Պուտինը, ու դերի հիմա ես էլ ասեմ իոքուտ նրան, որ ասենք Պուտինը կազմակերպած, կամ թե ժողովուրդը ինքը որոշի ով է կազմակերպողը, նայ վերջին ընտրությունները հատկապես ինչ ցույց տվեց, որ ժողովուրդը հոգնել է պատերազմից, ով տեխնացուներից այն նոնեյմ տեխնացուները Դարիա Դունցովա, Բարիս Նադեժդին, հենց նմեն ասում են դեմ ենք պատերազմին, որ գանք իշխանության, միանգամից դադարեցնելու, միանգամից աժիոտաժ էր սկսում այդ մարդկանց անվան շուրջ, հերթեր էին մարդիկ կանգնում, որպեսզի ստորագրություն տան եւ չէ՞, այո, զբանով փորձելու է ամեն կերպ գցի Ուկրաինայի ջեբը, որպեսզի ժողովրդին Ուկրաինայի հանդեպ ապելություն ստեղծի, որ այս պատերազմը կարողանա շարունակել, հասկանում ես, այո, Սամեկ, երկրորդը, ուստեղ սենց մի հատ մոմենտ էլ կա, էլի նա, եթե իրանք կազմակերպողն լինեին, իմ կարծիքով, մի օր առաջ Պեսկովը չէր հելնի ասի, այս SVO-ն արդեն վերածվել է պատերազմի, ասես կոնկրետ պատերազմը, հասկանում ես, դե մի խոսքով, բայց ստեղ գիտես, հիմա ասանք այդ բանին, շատ բանը որն էր, դա ասենք իրանք չեն էլ հասկանում, բայց այդ պետությունը, պետական ինստիտուտներին այն որակազրկումա ցածրացնումա, այդ տաջիկների ձերբակալման այդ կադրերը տեսել ես երևի, հա, շատ ՍՊ-ի հետ նաև այդ ուլտրանացիոնալիստ ռուսիչ խումբն է եղել, դանակը հանելա, դանակով ականջը կտրելա, կերցրելա, հետո էլ այդ դանակը աուկցիոնում ծախումա, հասկանում ես, ու այդ ապուշները տակիչ ցույց են տալիս, դու թուլացնում ես քո պետական կառույցներին, ես ես կանը կարամ ասեմ, ու այսօր արդեն սկսել է շարժում միգրանտների դեմ, որը վնաս Ռուսաստանի պետականությանը, արդեն ինչ են անում, հրաժարվում են ոչ ռուս կուրիերների ծառայությունից, տաքսի են կանչում, տաքսիստը գալիս է հասնում տան մոտ, տենում են անուն ազգանուն, ասենք ռուսի չի, Yandex տաքսի նկատի ունեմ, հրաժարվում են, չեն գնում, նրա վատություն են անում եւ այլն եւ այլն, պլյուս մի քանի այդպես խմբավորումներ կան, չէ՞, պոպուլիստ են դեպուտատները, առաջարկում են ավելի ավելի դժվարացնել կյանքը միգրանտների, միգրանտների որսա սկսվելու էլի Ռուսաստանում, բայց սա վնասա Ռուսաստանի պետականությանը, դա էի ասում ես, եւ լիքը մարդ մոտ 1 միլիոնից ավել մեկնելա ֆրոնտ, մոտ մի քանի միլիոն մարդ փախել է Ռուսաստանից, չէ՞,
Այո։ Այդ ամեն ինչը պետք է մի կերպ լրացնել։ Հիմա ես միգրանտներին էլ որ դուրս շպրտեն Ռուսաստանից, գործանող չի լինելու մոտները, հասկանում ես։ Կայնելու։ Հասկանում եմ, տղեկ ջան, ականջ կտրելը խորի իմաստ ունի, հոգեւ։ Ականջ կտրողը նաև իդեպ ադրբեջանցիներն էլ են ու թուրքական այդ հետք ունի։ Հիմա մերոնք չեն արել դες բանը։ Դե հիմա։ Մերոնք էլ էին սիրում ականջ կտրել։ Դե հիմա։ Էդի կստատի գալիս է Օսմանյա կայսրության ժամանակներից այդ ականջ կտրելու սերը։ Գլուխ կտրելը միշտ լյուբոյ տեղ եղել, հա, մինչև հիմա էլ կա, բոլոր կուլտուրաներում կա գլուխ կտրելը։ Չգիտենք բանը մենակ մուսուլմանների վրա, բայց այդ ականջ կտրելը գալիս է Օսմաններից։ Ես մուսուլմանների վրա չեմ գցում այդ ականջ կտրելը, դրա մը բանը մարդ։ Չէ, ընդհանրապես եմ ասում։ Հա։ Նենց որ, իսկ ինչ մնում է, որ սա ռուսները կազմակերպել են, որպեսի միգրանտների դեմ, բայց Ռուսաստանը այդ պետությունը չի, որը շուկ ընդունի ու վսյո, կհանի սաղի ռատ կանի, հասկանում ես, տենց այդ բաները չունի, էլի Ռուսաստանը, որ ցած կցլնի հետները, սենց ասեմ, էլի կոնկրետ ասեմ, բայց որ սրա հետևանքը շատ ահավոր ծանր է նստելու Ռուսաստանի համար, դա փաստ է։ Ես պատերազմը ես նկատի ունեմ։ Ի հետո ասում են Պուտինը սա կազմակերպեց, որպեսի մոբիլիզացիա սկսի։ Համամիտ չեմ։ Ուզեմ նայի, ասեմ քեզ խի։ Ասա։ Մոբիլիզացիան 22 թվականին, երբ որ հայտարարեց Պուտինը, չէ՞։ Էդի չի փոխվել։ Այսինքն դրա վերջը ինքը հրաման չի տվել, ինքը հրաման տվեց, չէ՞ որ սկսեն։ Բայց հրաման ինքը չի տվել, որ փակվի։ Ուղղակի ասեմ, վсё, մեզ ինչքան մարդ պետք էր, հավաքեցինք, բայց հիմա եթե իրանք ուզեն մոբիլիզացիա անել, ու տենց էլ անելու են Միչայլոց, ես ունեմ այդ ինֆորմացիան։ Ուղղակի, ասենք ռեգիոնների վրա թիվ են դնելու։ Ասել են ախտո ջան, 30,000 մարդ ա պետք։ Սրանք էլ ինչ են անելու։ Գնալու են 30-35 տարեկան, 40 տարեկան, 45 լավ։ Բռնելու են, ջեբը ասենք 1 կիլո կակային են գտնելու։ Ու ասելու են, ընկեր ջան, որոշի, կամ 10-15 տարի այդ հալու ես նստես, որպես նարկոտիկ օգտագործող, չէ, նարկոտիկ վաճառող։ Վաճառող։ Կամ կոնտրակտ ես կնքում, գնում ես Ուկրաինայում կռվելու, հասկանում ես։ Հիմա էլ են տես բաներ անում առանց կիլոների։ Մի քանի գրամով են անում։ Թեկուս ես ես օրինակ ասեմ, էտի բան չի։ Հետո, նայստեղ ինչն է հետաքրքիր։ Ինչի Ռուսաստանը մոբիլիզացիա այսօր չի հայտարարում։ Ռեսուրսը կարողա չունի։ Ես մի քիչ այլ բան եմ սկերպեմ մտածում, գիտես։ Որքան էլ տարօրինակ է, իմ կարծիքով, այն որ մոբիլիզացիա չի այդ, դա ի շնորհիվ ՆԱՏՕ-ի է եւ ի շնորհիվ Ֆրանսիայի։ Բացատրեմ քե։ Հա, ես հասկանում եմ արդեն քի, բայց ասա որ ժողովուրդն էլ հասկանա։ Որովհետեւ Ֆրանսիան ասաց, եթե տենց բանանես, ես այս զորքս կմցնեմ, արդեն պատրաստակամություն հայտնեց, արդեն այդ պահեստազորի զինծառայողներին եւ այլն հավաք անցկացրեց։ Նախապատրաստական աշխատանք սրանք էլ տեսան, որ եթե իրանք մոբիլիզացիա հայտարարեն, մոբիլիզացիա խեն հայտարարում, ինչ որ ծրագիր իրականացնելու համար, պրարիվ ասենք Խարկովսկի ուղությամբ կամ դեպի Օդեսա, Ֆրանսիան էլ իր զորքերն է մցնելու, ուստեղ արդեն խումը կոնկրետ ՆԱՏՕ-ի հետ դառնում է արդեն անխուսափելի։ Սա է պատճառը, որ ինքը այդ քայլին չգնաց։ Էդ էլ կա, կարողը պատճառներից մեկն է, չնայած բացի Ֆրանսիայից Բրիտանիան էլ արդեն պատրաստվում իր մոդելը լայնամասշտաբ։ Ես Ֆրանսիան էլ 3 հատ լայնամասշտաբնի բաներ է անում, արդեն առաջինը անում են, հիմա է թե արդեն վերջացել է երկրորդն է սկսվում, երկրորդ փուլը, ինչքան ոֆիցեր կա, սաղին, վետերան, մետերան, սաղին կանչել են հետ, իշխոր բանի պատրաստումը, կարողա դրանից մի քիչ վախեցավ։ Ոչ թե կարող է հաստա դրանից վախեցավ, որովհետև ինքը միջև հիմա ասում է, որ ՆԱՏՕ-ի դեմ է կռվում, բայց գիտի որ չի կռվում ՆԱՏՕ-ի դեմ։ Բայց այդ ժամանակ արդեն անխուսափելի բան ալնելու, բախում ալնելու ՆԱՏՕ-ի հետ։
ինքը տակից չի կարա դուրս գա, ինքը դա շատ լավ հասկանում է։ Հետո նայ Գերմանիայի Taurus չտալը, հլա 100% չի։ Գերմանիայում երկու լագերի են անցել այդ պոլիտիկները, կես ասում են չենք տալու, որ ավելի չուժեղանա, հանկարծ Մոսկվայի հենց Կրեմլին չխփեն, որովհետև այդ հնարավորություն ունի այդ զենքը գերմանական, այն մյուսն էլ ասում է անպայման պետք է, բայց որ հիմա խոսքի մեծ մոբիլիզացիա եղավ ու փորձեն այդ Խարկովի բանը ճեղքեր ռուսները, արդեն այս Taurus չտվող պոլիտիկները Գերմանիայում էլ կոզիս չեն ունե, ուզած չուզած պետք է տան, իրանց հումը կուտեն։ Այո, համաձայն եմ։ Մի խոսքով, դա է պատճառը, որովհետև այստեղ ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում, հետո հիմա էլ կապված մեր հայությանը, դե 1000 անգամ ասում ենք, հետո էլ գիտես այն օր մի հատ ինձ սկրին են ուղարկել, մի հատ ցենց խումբ կա Արմենիա Ռասի մեջ գրած, ա դե զզվծրիկ, կգնաք ձեր տունը կասեկով ինչ անի, կպելեք թողեք ամեն ինչ եկեք, բա որ թողեք եկանք մեզ դուք եք պահելու, բան ինչ ասեմ, չեք ուզում մի եկեք, չեք ուզում մի եկեք, չեք ուզում ձեր տղամարդկանց ուղարկեք այնտեղ բան դառնալու, ինչ կուզում են, իրանք էլ լավ են գնում են պատերազմ, մասնակցում են, մեռնում են հանուն ռուսական հայրենիքի գերո ընտանիքները այնտեղ, բա ես տեսա շշմեցի մի երկու հատ բան ուղարկեցին ինձ այդ ռուսաստանի հայերի մոտ, այն էլ այնպես փախած տեղեր են ապրում, այդտեղից են ուղարկում, ոչ թե Մոսկվայից, Պիտերից, ոսկի էլ որ, բայց իրանց էլ կանցնեն, ըհա, Մոսկվայի ու Պիտերի հայերին էլ կանցնեն, վաղ թե ուշ, դե համաձայն եմ, բայց համազգություններին առաջինն են վարի տալու, ապա հենա մի հատ Մոսկվային ու Պիտերին թողենք մի կողմ, Կրասնադարում կոնկրետ ու Ռոստովում լիքը հայություն ապրում, դրանց էլ հո արդեն սկսել են, հասկացա՞ր, դեց որ ու հիմիկվա էս միգրանտների դեմ պայքարը եւ այլն, եւ այլն, ձեր այդտեղ մնալը ինչ ասեմ, կաշմարա ձեր համար դառնալու, ոչ կարալու եք փող աշխատեք նորմալ, ոչ կարողանալու եք ընտանիք պահեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ուստի գիտես որն եմ ես հիշում, այն հիշում ես Խոպանչիների հարկման կապակցությամբ, երբ որ բան էին արել, միտինգ էին անում Խոպանչիները, չէ՞, մեկին հարցնում ասում է Ռուսաստանում ինչքան փող է ստացել ապսեկան հայկական դրամով, ասում է 350,000 դրամ, ասում է 350,000 դրամանոց աշխատանք, ես քո համար գտնեմ, մնա Հայաստան, մի գնա 500,000 էլ տաս, ես գնալու եմ, ստե չեմ մնալու, դե ինչ ասեմ, եթե ուզում եք գնաք այնտեղ, երկրորդ երրորդ սորթի մարդ եք, որ ամեն անգամ աչքներդ կոխեն, ասեք դուք տերորիստ եք, էս եք, այն եք, այն եք, գնացեք, ինչ ասեմ, ռուս հիմա կապ չունի, տաջիկ, կիրգիս, ուզբեկ, հայ, կապ չունի, ոչ մի բան, բայց իրանց համար միշտ պետքա վնեշնի այդ արտաքին ինչ որ մի խանգարող բան, որ ժողովրդին հրամցնեն, որ մեր այս խնդիրները սրանցից ան, թե չէ մենք լավն ենք, համամիտ չէ, դա հիմա ուտացում եմ, ժողովուրդ ջան, ձեր այդտեղ մնալը պատկերացրեք քնած հրաբուխա, որը արդեն արտնացել է, արդեն տակից է ծուխն ա դուս գալիս, բլբլթոսներն ա հելնում, արդեն կողքի ասենք տեղերի այդ ջրերն են տականում, պետք է այդտեղից պոկվել, լավ չեք ուզում Հայաստան գաք, խնդիր չկա, բայց մի հատ ուրիշ տեղ փորձեք, անհնար է այդտեղ արդեն հիմա, հասկանում ես, գնալու մատանալու է, Մելիքյան ջան, մենք չենք ասի, որ Խարկովը կարան վկայել, ասեցի որպես տարբերակ, որ ինքը մոբիլիզացիա պետք անի կոնկրետ նպատակի համար, օրինակ Օդեսայի վրա պրառիվ տալու կամ Խարկովի, դե ինքը հիմա Կիևն էլ չկարած գրավի, բայց փորձես, չէ, որպեսզի կարողանա դա իրականացնել, մի խոսքով նայ ասածս որն է, ստեղ ինչ անենք, ինչն է պատճառը, որովհետև Ռուսաստանի հատուկ ծառայությունները ծառայել են ոչ թե Ռուսաստանի Դաշնությանը, այլ ծառայել են կոնկրետ Պուտինի շահերին, երբ որ դու ինչ որ մի անձի
ով երկրի ղեկավարն է, ճշնամիներին սարկում ես պետության ճշնամիներ, հետևանքները որն ալնում, երկրի տերորիստ ալնում է Նավալնին, Բալիս Ակունինը, եւ այլն, ի այդ իմո ագենտներ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ամբողջ ծառայությունները պետական բյուջեից ծնվող, դրանց դեմ ես ուղղել, իսկ իսկական տերորիստի դեմ չկարացիլ ոչ մի բան անես, սա մեկ, համաձայն ես, այո, երկրորդը, որն է պրոբլեմը ստեղ Ռուսաստանը, Ռուսաստանի այդ կաշառքը, կաշառակերությունը եւ այլն, այդ գերմանական ինժեները կարդացիր, չէ՞, որ ասում եմ, դուք էժանագին չինական ստեկլապատայով բանով կառուցել եք այդ կրոկուս սիտին, մտած պետք ալներ, իսկ ասում եմ նույնը Գերմանիայում 3 անգամ ավելի թանկ արժի, բայց այդ չինական ասում եմ Եվրոպայում արգելված է, որովհետև դյուրը բակվող է, ստեղ ասած ավելի թանկ է, բայց բաժակ չեր լինի, երկրորդը, եթե նորմալ աշխատեր ՀԿՀԴ-ային այդ բանը, համակարգը չեր լինի, ես չեր լինի, այն չեր լինի, ու ամենակարևորը, այսքան խոսում են 5-6 տարի է, եթե այդ emergency այդ դռները բաց լինեին, մարդիկ կարողանային դուրս գային, այսօր ադրությամբ այս ամեն ինչը բերեց հանգեցրեց սրան, օ դե Լևոնն է, լավ հարց չի, բանա գրում է, տղեկ ջան, այդ հարցը վաղուց ստացել է ռուսը, 5 միլիոն տաջիկ կա Ռուսաստան, 1 միլիոնին հիմա կտանեն Ուկրաինա, 2 միլիոն, դե տենց հեշտ չի Լևոն ջան, 1 միլիոն տաջիկը բռնել, ուղարկել Ուկրաինա կռվելու, վերինով ես ասաս, այդքան զենքա պետք, այդքան շորա պետք, բան, հետո իրանք էլի արտասահմանից չի ստեղ Լևոն ջան, բայց ասացի մեջ լոգիկա կա, լոգիկա կա իհարկե, պրոստե այդքան հեշտ չի անել, հիմա իրանք էս վերջի 2 տարում արտասահմանցյան արտասահմանի քաղաքացիներին լավ էլ փող են առաջարկում, որ իրանք դրան կռվեն, որտեվ բաների մեջ, այդ բռնվածների մեջ ուկրաինացիները, որ գերի են վերցնում, համ ադրբեջանցի կա, համ ուզբեկ կա, համ տաջիկ կա, համ աֆղան, ինչի մասին ես խոսում, ինչ ազգից ասես բռնում են, այս վերջերից էլ լիքը աֆրիկացի ա լցվել, այո, կուբացի կան, կուբացի բանից ասիական ինչ որ մի հատ երկիր կար, տոլի վիետնամեր, վիետնամը չէր, է էլի այտենց մի հատ խուճուճ երկիր էր, որտեղից այտեղից էր մի հատ խուճուճ երկիր էր այդ կոմերը, տոլի Վիետնամ, Լաոս, Կամբոջա, Լաոսից, դե մի խոսքով, բայց հետևանքը որն է, թող այս սրա համար Ռուսաստանի իշխանություններին պետք է ժողովրդը պահանջի, ասի այ գլուխդ, այ թաղեմ բոյդ, եվրոպական արևմտյան պետությունների ճշտամի ես հայտարարել, ով է դարձել քո ամենամոտիկը, Թալիբանը, Համասը, Թուրքիան, Պակիստանը, դրանց հետ էս ընկերություն անում, հետևանքն էլ ես անում, այսօրվա դուք տես, ես մոտ օրինակ եմ բերում, էլ ես ժողովուրդը գիտի իմ ու Լևոնի վերաբերմունքը կրոնին, բայց այն մի հատ տղա կար, չէ՞, որ Ղուրանը վառեց, տարան չեչները պատեցին, անենց կտանքների անցնում եւ այլն, սկի երևի ինչ ասեմ, Սաուդյան Արաբիայում դրան տենց չէին վերաբերվի, էլի, այո, այո, չէ, հետևանքը, այս է հետևանքը, ապեր կթող կդրեն օրենքով, որոշեն պալա չգա, թուրք խփի կդրի, բայց ծեծել, կտանքների ենթարկել իրավունք չունես, դու պետություն ես, դու բան չես, ստացի ախպերս, մի հատ բան մոռացանք, մենք նշեինք, որ ինչ եկավ էս բանից հետո, հա, ինչ արձագանք տվեց էս տերակտը, նայ Ռուսաստանում դումայում մցրեցին առաջարկ, որ վերադարձնեն Մահապատիժը, այո, դետել կա, գիտես ոնց է, սենց ասեմ քեզ, նայ, բայց այդ օրենքը մտցնել է առանց սենց մուլտիկի, շատ դժվար կլներ, նայ, չէ, շատ դժվար կլներ, մի քիչ ուրիշ ձև, նայ, Ռուսաստանում Մահապատիժը չի արգելվել, դա որ ասում էր Վալոդինը ճիշտ էր ասում, մարատորիա մտցվել դրա, գիտես մարատորին ոնց է հայերեն, գիտես
որ ասենք սարացված ռիսկ։ Երբ որ Ռուսաստանը դարձավ Եվրոխորթի անդամ, սա Եվրոխորթի պահանջն է։ Դրա համար բոլոր նախկին այդ եվրոպական տարածքի գտնվող սովետի երկրները մարատորի մցրեցին, սարացրեցին մահապատժի կիրառումը, բացի Բելարուսից, դրա համար Բելարուսը չմտավ Եվրոխորթ։ Իրանք որպեսի այդ մարա սարացումը հանեն, իրանց ոչ հանրակրեա պետք, ոչ բան, ոչ եւ այլն եւ այլն։ Մենակ իրանք համանդրական դատարանը որոշումը կասում է վերջ, հետո։ Անկեղծ ասեմ, այս 20 տարի է ժողովուրդը իրանց հակառակը կողմա, որպեսի մահապատիժը կիրառվի։ Ասում են, այդեղ պեդաֆիլ, չգիտեմ, էս մարդկաս պետք է գնդակահարել, այլ ոչ թե բան անել։ Բայց ոնց հասկացա ըստ Մարգարիտա Սիմոնյանի, որովհետև Մարգարիտա Սիմոնյանը էտի Պուտինի լավ չասա միշնելի, ուզում է ուրիշ բան ասա։ Էնի ասում, ինքը գիտես ինչ ասում, դրանց համար շատ հեշտ կլինի, որպեսի մի անգամ գնդակահարվեն ու պրծնեն, ոչ, դրանք պետք է նստեն ու տանջվեն, ես անեն, լյանիխ դոժը բյց ատ դլիննի, որ ոչ տելևիզոր կարան նայեն, ոչ ասենք տեսակցություն, եւ այլն, հասկանում ես։ Հիմա եթե, իտես 2000 թվականից հետո, անկեղծ եմ ասում, Ռուսաստանում հարցում անեն, դեմ եք թե կողմեք որպեսի մահապատժի մցվի, չէ՞, 70%-ը կողք կլինի։ Դեց որ դրա համար սենց մուլտիկ բան անել, ասենք բան չունի, էլի, նպատակ չունի։ Ու էսի իրանք էլ չեն ուզում անել, էսի իրանք կողմից բանա, շոուի է, ես տենց եմ կարծում։ Խոսան, որպեսի մարդկաս ցույց տան, տես ձեր ասածն ենք անում, բայց չեր անելու, ես վստահ եմ սրանում։ Չգիտեմ, շատ խուճուճ ասում, այո, համաձայն եմ, Ուկրաինան սրա հետ կապ չունի, Ուկրաինան ոչ թե կոսում սենց բան անում, Ուկրաինան օրեկան 3-4 հատ այդ Սևծովյան նավատորմի նավերն է մոր մշանում, այսինքն Սևծովյան նավատորմից ինչ մնացել է։ Ես լավ ձեր միջանոց եկել ատենում ես, չէ ինչ են անում։ Ինչա, ինչա։ Ասեմ, օրեկան 2-3 հատ նավ են խփում Սևծովյան։ Հա, ես լավ ձեռները եկել, որ այս տեմպերով գնա այդ Սևծովյան նավատորմից մենակ նտարնա մնալու։ Ահա։ Սենց, հետո, գիտես ինչ է ուզում ասեմ, Լեոն ջան, էլես Ռուսաստանի հայության հետ կապված այդ բանը, էլի։ Սրանց մոտ արդեն տես, հիմա միգրանտներին են, չէ՞ հակնում, չէ՞։ Հա։ Ու թե շուտ կրոնական այս բանով այդ հակնոցին է սկսելու է։ Շատ լավ կլինի։ Լավ կլինի, բայց դիմումը մեր так немцы убивали весь сад ботинками бабушек, убивали их, никто не трогает их, ладно, не знаю что, что с ним. А сад сына, вот, а тех апагачка, если тканем узумаса. Мерхаютяна.